Շարունակում ենք թողարկում հարգելի հեռուստատեսի տողներ, տեղեկացնեմ, որ ընտանեկան բռնությունը ընդդեմ գենդերային բռնության 16 հորի ակտիվության քարոզարշավի շրջանակներում Լոռու մարզում, մասնավորապես մարզկենտրոն Վանաձորում է Հայաստանում Եվրոպական միության պատվիրակության ղեկավար դեսպան Պյոտր Սվիտալսկին։ Ուրախ եմ տեղեկացնել, որ մենք ունենք բացառիկ հարցազրույցի հնարավորություն վերջինիս հետ, նա մեր տաղավարում է։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալություն, որ այստեղ եք, եւ նախ պիտի խնդրեմ մեկնաբանեք եւ մանրամասնեք այսօրվա այցը, ինչ նպատակ է հետապնդում։ First of all, I'm very happy to be here with you. Ճիշտ, շնորհակալություն, նախևառաջ պետք է նշեմ, որ շատ ուրախ եմ, որ այսօր այստեղ եմ, շատ ուրախ եմ, որ հրավիրված եմ ձեր հեռուստաընկերություն, պետք է նշեմ նաեւ, որ մամուլի դերը իսկապես եւ ԶԼՄ-ների զանգվածային գրատամիջոցների դերը չափազանց կարեւոր է, մասնավորապես այն կարեւորությունը եւս մեկ անգամ նախատվում է, քանի որ հնարավորություն է ընձեռվում մեզ համար եւս մեկ անգամ խոսելու Եվրամիության մասին, խոսելու Եվրամիության կողմից իրականացվող ծրագրերի մասին, եւ այս Վանաձոր մասնավորապես կարեւորվում է այն տեսանկյունից, որ մենք էլ ավելի մեծ ուշադրություն ենք այժմ դարձնում մարզերին, համագործակցությանը մարզերի հետ, և համագործակցության միջոցով կարող ենք դեպի մարզեր եւ դեպի Հայաստան բերել այլ ավելի շատ փող, այլ ավելի շատ էներգիա եւ այլ ավելի մեծ ուշադրություն։ Tonight the main purpose of my visit. Այսօր պետք է նշեմ, որ կազմակերպելու եմ համերգ, այդ համերգը կազմակերպված է մասնավորապես մի շարք ծրագրերի շրջանակներում, դրանցից մեկն է 16 օրյա ակտիվությունը, ակտիվ գործունեությունը, որը միտված է գենդերային բռնության դեմ պայքարին։ Պետք է նշեմ նաև, որ հանդիպում ենք ունեցել երիտասարդական Եվրամիության Եվրոպական ակումբի հետ, երիտասարդության հետ հանդիպել ենք այնտեղ, ինքը նախաձեռնություն է կամ իրադարձություն է որպես այդպիսին, ազդանշան է մեր համագործակցության համապատմման, և պետք է նշեմ նաև, որ հաջորդ տարի մենք նույնպես պլանավորում ենք այս համագործակցության շրջանակներում աշխատանքի իրականացում։ Շատ բարի, և կոնկրետ գենդերային բռնությունը կամ ընտանեկան բռնության ցուցանիշները Լոռու մարզում արդյոք այնքան մտահոգիչ են, որ կա Եվրոպական միության աջակցությունը, աջակցության կարիքը։ We come here with this event not because of statistics. Մենք այստեղ ենք ոչ վիճակագրության պատճառով։ I find nothing որը անհանգստացնող կամ մտահոգող տեղեկություններ մենք չունենք, որոնք որ Վանաձորը առանձնացնում են կամ ուշադրության կենտրոն են բերում։ But Վանաձորում քաղաքացիական հասարակությունն է շատ ակտիվ, մենք բազմաթիվ քաղաքացիական կազմակերպություններ ենք աշխատում այստեղ։ And we believe that the European Union should be more visible. Եվ հավատացած ենք, որ Եվրամիությունը այլ ավելի տեսանելի պետք է դառնա, մասնավորապես մեր ներկայությամբ Վանաձորում։ The gender-based crime, կարող եմ ասել, որ գենդերային բռնությունը, ընտանեկան բռնությունը բավականին լուրջ թեմաներ են, բազմաթիվ իրականություն։ Եվ մենք որպես Եվրամիություն Հայաստանում բազմաթիվ ծրագրերի աջակցություն ենք տրամադրում։ Մենք ցանկանում ենք համագործակցել Հայաստանի Հանրապետության կառավարության հետ ընտանեկան բռնության դեմ պայքարի օրենքի նախագծում համապատասխան փոփոխություններ, ինչպես նաև նախագծի մշակման աշխատանքներում։ Բազմիցս Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից հնչել է հանձնառություն եւ պատրաստակամություն միանալու Իստանբուլի կոնվենցիային ընտանեկան բռնության դեմ։ And we are here to talk about the power. Մենք այստեղ ենք խոսելու կանանց լիազորման, կանանց կարողությունների ամրապնդման, սոցիալական քաղաքական կյանքի տարբեր հայեցակերպերում կանանց մասնակցության մասին։ Շատ բարի, եւ պարոն դեսպան, գիտեմ, որ Եվրոպական միությունը հատկապես աջակցություն է ցուցաբերում Հայաստանին այն ոլորտներում, որտեղ պետության հնարավորությունները դեռևս բավարար չեն, եւ եթե կոնկրետ խոսենք Լոռու մարզին, ապա մեզ մոտ Լոռու մարզի մասին, ապա մեզ մոտ գլխավոր խնդիրը աշխատատեղերի բացակայությունն է, երկրորդ տեղում ենթակառուցվածքների զարգացում եւ այլն։ Խնդրում եմ առանձնացրեք այն խոշոր ծրագրերը, որոնք իրականացվել են Լոռու մարզում Եվրոպական միության կողմից։ We as the European Union have been engaged in quite numerous programs and Եվրամիությունը բազմաթիվ նախաձեռնություններով եւ ծրագրերում ներգրավված է Լոռի մարզում եւ Վանաձորում մասնավորապես։ Մենք գյուղատնտեսության ոլորտին ենք աջակցություն դրամադրում, ունենք ծրագիր, որը կոչվում է Enpart, Enpart-ի շրջանակներում նաեւ աջակցություն է դրամադրվում օրգանական գյուղական արտադրանքի։ We support the development. Մենք աջակցում ենք զբոսաշրջության տուրիզմի զարգացմանը, աջակցությունը դրամադրվում է նաեւ տարածաշրջանային նախաձեռնության շրջանակներում Հայաստանի հետ անդրսահմանային համագործակցության ներքո։ We are also մենք բավականին ակտիվ ենք Վանաձորում, իրականացնում ենք ջրամատակարարման ծրագիր, միտված ենք նաև խմելու ջրի մատակարարման որակի բարելավմանը։
And we are also. Եվ իհարկե ցանկանում ենք նաև զարգացնել փոքր միջինձնարարկությունների զարգացումը, իսկ բիզնես ոլորտի աջակցությունը նույնպես դրամադրում է։ Այնուհետև այս պահին Եվրամիությունը գտնվում է դեռ այն փուլում, երբ Հայաստանի Հանրապետության կառավարության հետ միասին որոշում է, թե այդ ուղղությունները աջակցության, որոնք պետք է լինեն, եւ պետք է սահմանվի նաեւ համագործակցության պլան մինչեւ 2020 թվականը։ Եվ մեր հիմնական նպատակներից մեկն է ավելացնել մեր ծրագրերը մասնավորապես մարզերում։ Մենք կընտրենք 1 կամ 2 մարզ Հայաստանում, որտեղ որ կփորձենք մեր ծրագրերը կենտրոնացնել։ No decision has been yet made concerning which regions of Armenia. Դեռ որոշում չի կայացել այն մասին, թե որոնք են այդ մարզերը լինելու, համենայնպես ես հավատացած եմ, որ Լոռին դրանցից մեկը կլինի եւ Վանաձորում այդ ծրագրերը կիրականացվեն։ We recognize that there is a big Մենք շատ հստակ հասկանում ենք, թե ինչ մեծ է տարբերությունը զարգացման առումով Երևանի եւ այնպիսի քաղաքների միջեւ, ինչպես Վանաձորն է։ And people living in Վանաձոր եւ Վանաձորի բնակչությունը մասնավորապես բավականին լուրջ խնդիրներ ունի կապված գործազրկության հետ, այս կն աշխատատեղերի բացակայության, ինչպես նաեւ կարիերայի զարգացման սրահշավի։ I think that people of Վանաձոր would Կարծում եմ, որ վանաձորցիները կողջունեն Եվրամիության առավել ընդարձակ ներգրավումը մարզում եւ And we are discussing it right now with the government with all Եվ այս պահին Հայաստանի Հանրապետության կառավարության հետ եւ մասնավորապես տարածքային կառավարման եւ զարգացման նախարարության հետ քննարկվում են մեր աջակցության դրամադրման հիմնական ուղղությունները։ Conceal that I have a weak spot for Վանաձոր because of its beauty because բայց ամեն դեպքում պետք է նշեմ, որ Վանաձորում պոտենցիալը կա, գեղեցիկ լանդշաֆտ եւ ինչու ոչ գեղեցիկ ժողովուրդ։ Շատ բարի, եւ քանի որ դեռևս կասկածի տակ է այդ Հայաստանի երկու մարզերից, որոնք կլինեն, ուզում եմ իմանալ, ինչ պետք է անենք, որ հենց մեր մարզն ընդգրկվի այդ ծրագրում։ Եվ որպես մարզային հեռուստաընկերություն կարող ենք լուսաբանման աջակցություն ասպես հայտնել լիակատար։ No, of course the choice has to be made together with your government with your Դեր կենտրոնը կատարվելու է Հայաստանի Հանրապետության կառավարության հետ միասին, բայց ամենայն հավանականությամբ դրանք կլինեն հյուսիսային մարզերը։ But I am sure that whatever the final decision Եվ համոզված եմ նաև, որ անկախ այդ ընտրությունից Եվրամիությունը ավելի շատ է Երևանում Վանաձորում, ես ավելի շատ եմ լինելու Վանաձորում։ Շատ բարի, եւ նշեցիք, որ կառավարությունից է կախված նախանշելու անելիքները, բայց այնուամենայնիվ կա որոշակի պատկերացում 2017-ին ինչ աշխատանքներ են իրականացվելու եւ հենց մասնավորապես մեզ հետ ակրկիր է Լոռու մարզը։ It is not a secret that for the European Union the main priority Գաղտնիք չէ, որ Եվրամիության համար առաջնահերթությունը Հայաստանի հետ համագործակցության շրջանակներում դա տնտեսության զարգացումն է։ We would like to be able to do more to support in particular small and business and medium enterprises. Մենք ցանկանայինք իհարկե ավելին անել, մասնավորապես ՓՄԶ-ներին աջակցելու նպատակով։ We would like մենք ցանկանայինք ավելին անել Հայաստանի տնտեսական դիմադրողականությունը ամրապնդելու, բարձրացնելու համար։ And in particular in the regions. Եվ մասնավորապես իհարկե մարզերում։ Concerning specific field of the economic activities, again, ինչ վերաբերում է կոնկրետ տնտեսության ճյուղերին, գաղտնիք չէ, որ մենք ցանկանում ենք մեր աջակցությունը ավելացնել գյուղատնտեսության ոլորտին հատկապես։ But we would like also to support ցանկանայինք նաև աջակցել ավելի շատ աջակցություն դրամադրել տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտին։ In different ways we would like մենք ցանկանայինք նաև աջակցություն դրամադրել կրթության ոլորտին, խոսքը վերաբերում է 21 տեխնոլոգիաների նախաձեռնությանը։ Խոսքը վերաբերում է կրթության ոլորտի աջակցությանը, կրթության ոլորտի աջակցության մասով խոսքը վերաբերում է 21-րդ դարի տեխնոլոգիաների համալերմանը Հայաստանում։ Բայց իհարկե նաև էլեկտրոնային կառավարման, արդյունավետ կառավարման ոլորտներում նույնպես միտված են աջակցություն դրամադրելու։ Լավ, եւ հաշվի առնելով փաստը, որ ծեր ժամանակը բավականին սուղ է եւ այլ հանդիպումներ եւս նախատեսված են այսօր, ես ունեմ մի քանի այսպես բլից հարցեր։ Անդրադառնանք ՅԱՏՄ ընդհանակցությանը Հայաստանի, ի սկզբանե կարծիք կար։
որ այդ անդամակցությունը կարող է վատ անդրադառնալ Եվրոպական միության հետ համագործակցության հետ, բայց այսօր որոշակիորեն փոխվել է այդ կարծիքը եւ կան ծրագրեր։ Ինչ գնահատական կտակ։ The situation is the following Armenia. Իրավիճակը հետևյալն է. Հայաստանը ինքնիշխան որոշում է կայացրել միանալու եվրասիական տնտեսական միության։ Այդ որոշման հետևանքով Հայաստանը այլևս չի կարող ստորագրել խորը եւ համապարփակ ազատ առևտրի խորը։ Եվ միևնույն է, չնայած նման որոշման կայացմանը, Հայաստանին տրված է հնարավորություն անսահմանափակ մինչեւ 6000 միավոր ապրանքի արտադրանքի մուտքը դեպի Եվրամիություն առանց մաքսա Թուրքի։ Yet the European Union, while respecting the Եվրամիությունը, the հարգում է Հայաստանի անկախ որոշումը միանալու մեկ այլ ինտեգրման նախաձեռնության ծրագրի Եվրասիական տնտեսական միությանը. The European Union is open to cooperation. We want to prove that it's possible to have good and friendly relations with the European Union. Դեր բաց է համագործակցության համար Հայաստանի արջև, այսինքն մենք միտված ենք ապացուցելու, որ հնարավոր է Եվրամիության հետ պատշաճ կամ դրական տնտեսական հարաբերություններ ունենալ միաժամանակ անդամակցելով մեկ այլ ինտեգրման նախաձեռնության։ And we understand that Եվ մենք հասկանում ենք, որ Հայաստանը եւ հայ ժողովուրդը իրեն մոտ է զգում Եվրամիությանը, բազմաթիվ հայեր ցանկանում են այդ կապը ամուր պահել Եվրոպայի հետ, Եվրամիության հետ։ And we want them to see that the European Union is ready to respond to any constructive initiative. Մենք ցանկանայինք ցուցադրել Հայաստանին, որ Եվրամիությունը բաց է եւ պատրաստ է իրականացնելու յուրաքանչյուր նախաձեռնություն, որը որ հայ ժողովրդին ավելի կմոտեցնի Եվրամիությանը։ So a lot depends on what the government of Armenia expects from its relations with the European Union. Շատ բարեկախված նրանից, թե ինչ է կառավարությունը ակնկալում իր հարաբերություններում Եվրամիության հետ եւ ինչ է ժողովուրդը ակնկալում Հայաստանի։ The European Union is the biggest donor in Armenia. Հայաստանում ամենամեծ նվիրատուն, միջազգային նվիրատու կազմակերպությունը դա Եվրամիությունն է։ It is the biggest investor, foreign investor in Armenia. Ամենամեծ ներդրողն է, օտար երկրաներ դրողը։ And it is the biggest market for Armenian goods։ Եվ ամենամեծ շուկան հայկական արտադրանքի համար։ Եվ մենք պատրաստ ենք ակտիվորեն այս կապը պահպանելու։ Շատ բարի, եւ քաղաքականությունից շեղվելով իմ վերջին հարցը լոռում արձում հատկապես ինչն է քաղաքը։ I like the landscapes. Բնությունը գեղեցիկ է։ Այն պայն, երբ անցնում ես Դիլիջանը, and when you move north to Alavardi, this beautiful mountains, this greenery is really դեպի հյուսիսել, դեպի Alavardi, նույնպես շատ շատ գեղեցիկ բնություն է, կուսական։ So Lori is կարող ասել Լորին Հայաստանի ամենագեղեցիկ անկյուններից մեկն է։ And I hope very much that it will be possible to invest more in tourism, to attract more foreign tourists. Հուսով եմ, որ տուրիզմի ոլորտում կարելի է դեռ մեծ ներդրումներ անել եւ գրավել բազմաթիվ զբոսաշրջիկների ուշադրությունը։ On hiking and biking tours, արշավների հնարավորություն, and Հայաստանից Վրաստան նաեւ the wonderful cultural monuments, the monasteries along the Debert valley. Միաժամանակ so beautiful, so unique. Մշակութային գոթողները, վանքերը չափազանց գեղեցիկ են։ It's a pity that ցավալի է նաև, որ եվրոպացիների շրջանում բավարար գիտելիք չկա այս բանին։ About the cultural richness and natural beauty of the Lori region. Լորի, ինչպես մշակութային հարստության, այնպես էլ բնական գոթողների մասն։ And I heard that it's raining less than before and the weather is more favorable. Նաև որ եղանակն էլ է փոխվել, ավելի քիչ անձրև է գալիս, ավելի բարենպաստ է եղանակը։ Շատ բարի, շատ շնորհակալ ենք բազմաթիվ այն ծրագրերի համար, որոնք իրականացվել են մեր մարզում։ Շնորհակալ ենք նաև, որ մեր տաղավարում եք, մենք միշտ պատրաստ ենք հյուրընկալել ձեզ այս ձևաչափով եւ ոչ միայն, եւ ունեք հնարավորություն լորեցիներին ինչ որ բան, եթե ունեք ասելու, եթե ինչ որ հարց չտվեցի, բայց կցանկանայիք խոսել այդ մասին։ I want the people of Lori to
look positively and optimistically about the future of Armenia. Լավը տեսություն ցանկանում with the European Union. Լոռեցիներին, ինչպես Հայաստանի ապագայի, այնպես էլ Հայաստան-Եվրամիություն հարաբերությունների տեսանկյունից. And I hope very much that the European ինչպես նաև հույս հայտնեմ, որ Եվրամիությունը ավելի լավ տեսանելի կլինի լոռեցիների համար, ինչպես նաև բազմաթիվ եվրոպացիներ եւ ոչ միայն զբոսաշրջիկներ, այլև ներդրողներ հնարավորություն կստանան լոռիում ներդրումներ իրականացնելու եւ լոռին տեսնելու որպես զբոսաշրջիկներ։ Բացի դրանից էլ ամեն տարի Եվրոպայի օրերի կապակցությամբ մեծ համերգ է կազմակերպվում, հավանաբար մայիսին, այս մյուս տարի մայիսին։ Vana people from Vanadzor are a fantastic public. Եվ ժողովուրդը իրենց շատ լավ է դրսևորում հիանալի ձևով, մասնավորապես անցած տարի թե ուժեղ անձրև էր գալիս, բայց համերգին բոլորը կարողացան մնալ եւ մասնակցել։ Արդեն կարող եմ ասել, հրավիրում եմ երիտասարդ վանաձորցիներին այդ համերգին։ Շնորհակալ։ Եվրոպայի օրերին տոնակատարություն։ Շնորհակալ նաեւ մենք։ Հարգելի ուստադիտողներ, մոլորակի բացառիկներ, իմ զրուցակիցը Հայաստանի Եվրոպական Միության Պատվիրակության ղեկավար դեսպան Պյոտր Սվիտալսկին էր, թարգմանության հարցում մեզ օգնեց Տեր Ղազարյան Վլադիմիրը, շնորհակալություն նաև ձեզ, և հուսանք, որ Եվրոպական Միությունը Հայաստանի մարզերից և նաև մեր կառավարությունը կընտրի հենց Լոռու մարզը, դա մեր գլխավոր ակնկալիքն է։ Եվ համերգի մասին էինք խոսում, այդ մասին ռեպորտաժը պատրաստել է Վաչե Մատինյանը, դիտենք, որից հետո կշարունակենք մոլորակը, շնորհակալություն ուշադրության համար։ Վանաձորի Էդվարդ Գզարթմյանի անվան երաժշտական դպրոցի դահլիճի բեմում Խաչատրյան տրիոն է, ջութակահար Կարեն Շահգալդյանը, թավ ջութակահար Կարեն Քոչարյանը և դաշնակահարուհի Արմինե Գրիգորյանը։ Վերջինս Լոռու մարզում առաջին անգամ չէ, որ իրենց կատարումներով հանդես են գալիս։ Այս անգամ վանաձորում են Եվրոպական Միության աջակցության 16-օրյա քաոզարշավի շրջանակներում, ընտանեկան բռնության դեմ պայքարը նաև երաժշտությամբ։ Սա միջոցառման խորագիրն է։ Ամերիկանի ծրագրում ընդգրկված էին միայն կին կոմպոզիտորների ստեղծագործությունները։ Երաժիշտները նախ ներկայացնում էին այն կոմպոզիտորի անցած ճանապարհը, ում ստեղծագործությունը կատարում էին, ապա նոր սկսում երաժշտական մասը։ Մենք այսօրվա համար պատրաստել ենք առանձնահատուկ ծրագիր։ Ծրագիրն ամբողջությամբ ընդգրկում է կին կոմպոզիտորների ստեղծագործությունները։ Դա շատ յուրօրինակ է։ Մենք այն երկար ժամանակ է, ինչ պատրաստել ենք, ես կարծում եմ վանաձորցիներին դուր կգա։ Շատ մեծ ուշադրություն ենք դարձնում մարզային, այսպես մեր այցելություններին, չնայած շատ բազմազբաղ ենք, բայց տարվա ընթացքում միշտ փորձում ենք ժամանակ գտնել եւ այցելել թե Հայաստանի մարզերը, թե Արցախը, եւ հանդես գալ այնտեղ թե համերգներով, թե վարպետության դասերով։ Կարծում եմ, որ պետք է ավելի աշխուժացնել մարզերի մշակութային կյանքը, չտարանջատել այդ մշակութային կյանքը մայրաքաղաքի մշակութային կյանքը, այլ ընդհակառակը ավելի ամրացնել այդ կապերը։ Համերգային ծրագրի ընթացքում ելույթներով հանդես եկան նաև դասական երաժշտության զարգացման հիմնադրամի սաները։ Հայաստանի կառավարությունը և Եվրոպական Միությունը համաձայնել են իրականացրել հստակ քայլեր ուղված մարդու իրավունքների խթանմանն ու պաշտպանությանը, իշա Հայաստանի քաղաքացիների։ Ձեռնարկվելի քայլերը կբարելավեն ընտանեկան գործընթացը, կպայքանեն խոշտանգումների, վատ վերաբերմունքի, խտրականության, կանանց նկատմամբ բռնության դեմ և կբարելավեն խոցելի երեխաների պաշտպանվածության մակարդակը։ Վաշե Մատինյան, Արտակ Բրուտյան, Մոլորակ։